Սերժ Սարգսյան, տեխնացուներից մեկը հանդես է գալիս հետևյալ կարգախոսով. վերևում Աստված կա։ Ես ավելացնեմ, ներքևում նախագահ չկա։ Ես չգիտեմ ձեզ արդյոք հաճելի են նման հանդիպումները, երբ դպրոցականներին ստիպելով բերում են ձեր հանդիպումներին, խոստանալով, որ մյուս օրը կարող են դասի չգալ։ Երբ որ ուսուցիչներին նույն կերպ, երբ որ նույնիսկ Արտաշատում ասում են մեկի տունը ջուր էր լցրել եւ երբ որ զանգել էր ջրմուղ, ասել էին մի կին պատասխանել էր, որ բոլորը հանդիպման են։ Ես ուզում եմ, որ դուք իրոք լինեք այսօրվա մեր ժողովրդի նախագահ, բայց արդեն ուշ է։ 5 տարին ցույց տվեց, որ դուք չեք կարող լինել նախագահ։ Դուք այդպես էլ ընդհանրապես դարձաք միայն ձեր յուրայինների նախագահը։ Այն մարդկանց նախագահը, որոնք վաղը ձեր կողքին չեն լինի, եթե դուք չլինեք նախագահ։ Սերժ Սարգսյան, եկեք, ինչպես ասում են, քարը ձեր փեշից թափեք եւ հանեք ձեր տեխնացուն։ Եկեք բոլորս հանենք մեր տեխնացությունները։ Ռաֆի Հովհաննիսյանը, Պարուր Հայրիկյանը եւ Բագրատյանը ձեր վրա, մնացածին ես ինքս կհամոզեմ։ Հանեք ու դարձեք ապահովն երաշխավորը նոր ընտրությունների։ Եկեք անենք այնպես, որ Հայաստանը լինի իրոք ապահով, որպեսզի նախագահի տեխնացուների վրա չկրակեն, որպեսզի նախագահի ապագա տեխնացուների հեռախոսները չլսեն, որպեսզի որևէ ձեռներեցի չստիպեն չզբաղվել քաղաքականությամբ։ Հավատացեք, նաև ձեր համար եմ ասում։ Ես համոզված եմ, որ դուք մի օր մտածելու եք այդ մասին եւ հետ նայելու եւ հասկանալու եք, որ ես ճիշտ էի։ Ես ձեզ առողջություն եմ ցանկանում, Սերժ Սարգսյան, առողջ եղեք եւ համոզված եղեք, որ ես ձեր կողքին եմ։